Նախ ցանկանայի նշել, որ հարկային օրենսգրքի նախագիծը, որպես հարկային հարաբերություններ կարգավորող համալիր իրավական փաստաթուղթ, պարունակում է հարյուրավոր նոր կարգավորումներ։ Այս առումով կցանկանայի նշել, որ հարկային օրենսգրքի նախագծով կատարվել են նաև այնպիսի փոփոխություններ, այնպիսի համակարգային նշանակություն ունեցող փոփոխություններ, որոնց մասին տարիներ շարունակ խոսակցություններ են եղել, քննարկումներ են ընթացել, սակայն այդ փոփոխությունների կատարումը շարունակաբար հետաձգվել է, պայմանավորված ստեղծված տնտեսական իրավիճակով, բյուջետային եկամուտների սահմանափակումներով եւ այլն։ Բայց հարկային օրենսգրքի ընդունումը այն պատեհ առիթներ, երբ կատարվեցին նաև համարձակ փոփոխություններ, մասնավորապես կցանկանայի առանձնացնել ավելացված արժեքի հարկի դեբետային մնացորդների վերադարձը, որը մենք մինչև հիմա կատարում ենք միայն արտահանողների համար, սակայն հարկային օրենսգրքի նախագծով առաջարկում է այդ հնարավորությունը ընձեռել նաև ներքին շուկայում գործունեություն իրականացնող տնտեսավորող սուբյեկտներին։ Սա շատ կարևոր ազդակ եմ համարում հատկապես ներդրողներին, ինչու, որովհետև այս փոփոխությունը նրանց հնարավորություն կընձեռի կիսամյակային պարբերականությամբ հետ ստանալ ներդրումային փուլում կատարված ձեռքբերումներում պարունակող ավելացված արժեքի հարկի գումարները, ինչը նաև հնարավորություն է նրանց շրջանառու ֆինանսական միջոցներն առավել արդյունավետ օգտագործելու համար։ Իսկ երկրորդը առաջինը։ Շատ կարևոր փոփոխություն եմ համարում շահութարկի գծով կանխավճարների այլընտրանքային համակարգի ներդրումը։ Ինչու, որովհետև մինչև այժմ գործող համակարգը այնքան էլ ճկուն չէ, և եթե տնտեսավորող սուբյեկտները նախորդ տարիներին գործում են բարձր շահութաբերությամբ, արձանագրում են մեծ շահույթներ, բայց ընթացիկ տարում չունեն բավարար եկամուտներ կամ շահույթներ, այդուհանդերձ ստիպված են մեծ չափով կանխավճարներ կատարել ընթացիկ տարվա համար։ Մինչդեռ նախագծով առաջարկվող շահութարկի կանխավճարների այլընտրանքային համակարգը հնարավորություն է ընձեռում, որ տնտեսվարողները կամավորության սկզբունքով ընտրելով մեկ այլ մոտեցում, շահութարկի գծով կանխավճարները կատարեն հիմնվելով նախորդ եռամշակում իրացման շրջանառության մեծությունների վրա։ Այսինքն, եթե ընթացիկ տարին պասիվ գործունեության տարի է և տնտեսավորող սուբյեկտը չունի բավարար իրացման շրջանառություններ, եկամուտներ, ընտրելով շահութարկի կանխավճարների կատարման այս այլընտրանքային եղանակը, նա կարող է ավելի քիչ ընթացիկ վճարումներ կատարել, որը նորից ուղված է տնտեսավորող սուբյեկտների շրջանառու ֆինանսական միջոցների տնտեսմանը։ Հարկային օրենսգիրքը բավական ծավալի իրավական հաստատուղթ է։ Ինչ եք դուք անում, ինչ եք գործադիր հնարավորությունը տվեք անում, որպեսզի իրականացնի դրա իրազեկումը և բիզնեսը իրազեկ լինի դրա ներկություններին։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ հարկային օրենսգիրքը, ի տարբերություն նախորդ տարիներին կատարված օրենսդրական փոփոխությունների, այս առումով բավական շահեկան վիճակում է, ինչու, որովհետև նախորդ տարիների փորձը ցույց է տալիս, որ մեզ չէր հաջողվում օրենսդրական փոփոխությունները կատարել դրանց ուժի մեջ մտնելուց տևական ժամանակ առաջ, և գործնականում փոփոխությունները կատարվում էին, և լավագույնը մի քանի ամիս հետո դրանք ուժի մեջ էին մտնում։ Հարկային օրենսգրքի պարագայում իրավիճակը բոլորովին այլ է, ինչու, որովհետև նախատեսվում է, որ օրերս ամբողջությամբ կընդունվի հարկային օրենսգրքի նախագիծը, մինչդեռ դրա կիրառությունը նախատեսվում է 2018 թվականի հունվարի 1-ից։ Այսինքն 1 տարի և 3 ամիս մենք ժամանակ ունենք ինքներս պատրաստվելու, հարկ վճարողներին պատրաստելու նոր ստեղծվող իրողություններին, հարկային հարաբերությունների նոր կարգավորումներին, որպեսզի 2018 թվականի հունվարի 1-ից մենք ունենանք հարկային օրենսգրքի հաջող կիրառություն։ Այս առումով նախատեսում ենք օգտագործել մեր ողջ գործիքակազմը, սկսված հարկ վճարողների ուսուցումից, իրազեկման աշխատանքներից, այդ թվում զանգվածային լրատվության տարբեր միջոցներով, ակտիվ աշխատանքներ կիրականացվեն հարկային ծառայողների վերապատրաստման ուսուցման ուղղությամբ, ինչու որովհետև հարկային օրենսգրքով առաջարկվող փոփոխությունները շատ հաճախ համակարգային բնույթ են կրում, և հարկային համակարգը նույնպես պետք է պատրաստվի այս փոփոխություններին, և բացի այդ հարկային օրենսգրքով առաջարկվող կարգավորումների շրջանակներում պետք է կատարվեն լայնածավալ ծրագրային աշխատանքներ,
Այսինքն մեր տեղեկատվական տեխնոլոգիաների համակարգերը նույնպես պետք է նորացվեն հարկային օրենսգրքով առաջարկվող կարգավորումներին։ Եկամտային հարկի վերաբերյալ հատվածը օրենսգրքում փոխվեց երկրորդ ընթերցմամբ ներկայացնելիս։ Մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ 275,000 դրամից ավելի բարձր աշխատավարձ ստացող անձի կտուժելու են ի տարբերություն գործող իրավական կարգավորումների։ Ինչպես կմեկնաբանեք այս հանգամանքը, ինչով է պայմանավորված հարկի շեմի բարձրացումը։ Ձեր վերլուծությունները մոտավորապես ճիշտ են, բայց ես հակված եմ հարցին նայել հակառակ տեսանկյունից, այսինքն նշել, որ այո, կատարվող փոփոխությամբ առաջարկվում է մի դրույքաչափերի համակցություն, որը հնարավորություն կընձեռի մինչև 279,000 դրամ ամսական եկամուտ ունեցող հարկվճարողների, իսկ դրանք թվով 552,000 հարկվճարողներ են կամ ընդհանուր աշխատողների 89.8%-ը։ Սրանց մասով հարկային բեռը իջեցվում է։ Եվ հարկային բեռի փոքրինչ բարձրացում ակնկալվում է միայն մնացյալ 10.2% վարձու աշխատողների համար։ Այս առումով կարծում ենք, որ եկամտային հարկի նոր դրույքաչափերի և սանդղակների համակցությունը ունի տնտեսագիտական բավարար հիմնավորվածություն, ինչու, որովհետև այն նաև հնարավորություն է ընձեռում որոշակիորեն եկամուտների վերաբաշխում կատարել։ Նոր օրենսգրքով բարձրացվում նաև շահութահարկի շեմը։ Պարոն Երիմյանը, երբ այն ներկայացնում են ազգային ժողովում, նշեց, որ գործադիր ենթադրում է, որ շեմը բարձրացնելով կունենանք շրջանառությունների հայտարարման իրական ծավալների աճ։ Խնդրում եմ մի փոքր բացել փակակը ձեր, ինչով եք հիմնավորում այդ աճը։ Խոսքը հավանաբար շրջանառության հարկի շեմի մասին է, այո, դուք ճիշտ եք, ազգային ժողովի քննարկմանը ներկայացված նախնական տարբերակում առաջարկվում է շրջանառության հարկի 40 միլիոն դրամի շեմ։ Վերանայված տարբերակում, որը քննարկվեց երկրորդ ընթերցմամբ ռեժիմում, շրջանառության հարկի շեմը առաջարկվում էր արդեն 58.35 միլիոն դրամի չափով, այսինքն ճիշտ այնքան, որքան մենք ունենալու էինք 2019 թվականի հունվարի 1-ից, երբ որ այս 115 միլիոն դրամ շեմի կիրառության 3 տարվա ժամկետը ավարտվելու էր։ Ինչո՞ւմն է կայանում հարցի էությունը։ Երբ շրջանառության հարկի շեմը բարձրացվեց 58.35 միլիոն դրամից մինչև 115 միլիոն դրամ, այս մոտեցման կողմնակիցները հակված էին մտածելու, որ դա հնարավորություն կընձեռի, որպեսզի փոքր և միջին ձեռնարկատիրության սուբյեկտները հայտարարեն իրենց իրացման շրջանառության իրական ծավալները։ Մինչդեռ կատարված օրենսդրական փոփոխության կիրառության այս նախորդ ընթացքի վերլուծությունները ցույց են տալիս, որ այդ ակնկալիքները իրականություն չդարձան և տնտեսավորող սուբյեկտները շարունակում են նախկինում հայտարարագրված իրացման շրջանառությունները հայտարարագրել։ Մասնավորապես 2015 թվականի արդյունքներով 58,000 տնտեսավորող սուբյեկտներից շուրջ 46,000-ը հայտարարում են մինչև 10 միլիոն դրամ տարեկան իրացման շրջանառություն։ Պատկերը առանձնապես չի փոխվել նաև 2016 թվականի առաջին կիսամյակի ընթացքում։ Եվ այս ամենը մեզ հիմքեր են տալիս պնդելու, որ առկա իրացման շրջանառություններով, առկա փաստացի իրողություններով շրջանառության հարկի շեմի շատ բարձր մակարդակում պահելը որևէ տնտեսագիտական հիմնավորում չունի։ Այս պարագայում կառավարությունը առաջարկեց, որ շրջանառության հարկի շեմը կրկին վերահաստատվի 58.35 միլիոն չափով, սակայն ազգային ժողովում քննարկումների ընթացքում եղավ առաջարկ այդուհանդերձ 60 միլիոն դրամ սահմանաչափի ներդրման ուղղությամբ և արդեն երրորդ ընթերցմամբ քննարկմանը ներկայացվելիք տարբերակում շրջանառության հարկի շեմը կսահմանվի 60 միլիոն դրամ։ Վերադառնալով ամենասկզբին, ինչպես ձևավորվում է հարկային օրենսգրքի այս նախագիծը, որը այսօր սեղանին դրված է, նկատի ունեցողներն մասնակցել դրա ձևավորման ու արդյոք ՓՄՁ ոլորտի ներկայացուցիչները մասնակցություն ունեցել են։ Հարկային օրենսգրքի նախագծի մշակման աշխատանքները սկսվել են դեռևս 1.5 տարի առաջ, զուգահեռաբար մի քանի աշխատանքային խմբեր են եղել ներգրաված այս աշխատանքներում, աշխատանքային խմբերից մեկը պատասխանատու է եղել վերլուծական աշխատանքների համար, ինչու, որովհետև հարկային օրենսգրքի նախագծի մշակման փուլին նախորդել են
մեծածավալ վերլուծական աշխատանքների իրականացումը, մեկ այլ աշխատանքային խումբ պատասխանատու եղել միջազգային փորձի ուսումնասիրության համար, ինչու, որովհետև հարկային օրենսգրքի նախագծով առաջարկվող բոլոր էական և ոչ էական փոփոխությունների կատարմանը նախորդել է միջազգային փորձի մանրամասն ուսումնասիրությունը։ Մեկ այլ խումբ պատասխանատու է եղել հիմնական մեթոդաբանական աշխատանքների կազմակերպման համար, և այս աշխատանքային խմբերի աշխատանքը զուգորդվել է լայնամասշտաբ քննարկումներով։ Հավանաբար տեղյակ եք, որ հարկային օրենսգրքի նախագծի մշակման աշխատանքների հենց ամենասկզբից ձևավորվեց հարկային խորհուրդ, որտեղ ներգրավված էին ինչպես պետական կառավարման տարբեր մարմինների ներկայացուցիչներ, այնպես էլ գործարարշրջանակների, մասնագիտական հասարակական կառույցների ներկայացուցիչներ, հարգուճեղողների իրավունքների պաշտպանության պաշտպանությունը կազմակերպող կառույցների ներկայացուցիչներ, որոնց հետ շատ թափանցիկ, շատ կառուցողական քննարկումներ են կազմակերպվել, և այո, հարկային խորհրդում ներկայացված է եղել նաև փոքր միջին ձեռնարկատիրության շահերը ներկայացնող կազմակերպությունների ներկայացուցիչներ, մասնավորապես այդ ոլորտում լիազոր մարմին համարվող փոքր միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնը, ինչպես նաև փոքր միջին կազմակերպությունների հաշվապահական հաշվառման ասոցիացիայի ներկայացուցիչը, և պետք է նշեմ նաև, որ այս քննարկումները չեն ավարտվել ազգային ժողով նախագծի ներկայացման պահով, և շարունակվել են նաև նախագիծը ազգային ժողովում քննարկելու ամբողջ ժամանակահատվածում։ Համագործակցությունը նրանց հետ եղել է բավական կառուցողական, ինչից օրենսգրքի նախագիծը միանշանակ շահել է, շարունակաբար կատարելագործվելով, և կարծում եմ, որ օրենսգրքի նախագծի շրջանակներում գտնվել են հավասարակ շրված լուծումներ 2018 թվականի հունվարի 1-ից ավելի կայուն և կանխատեսելի հարկային միջավայր ապահովելու համար։ Մի քանի կադրեր ունենք,